А я стояв незгюмри, духо скаше селами, чешмар тут я мав незгюмри, дуйма стуміями. Maestro Jan, bonjour. Pardon, pardon, maestro. Padveli Vladilen Alexandri. Անձամ իմ եւ բոլոր քյմրեցիների անունից շնորհավորում եմ ձեր լուսավոր ծննդյան 95-ամյակը։ Մաղթելով քաջարողություն, ստեղծագործական անսպառ լիցքեր ու կենսախին տավյուն։ Դուք մեր քաղաքի հետ կապված եք ամենանվիրական թելերով։ Ընդունեք մեր սրտի ջերմ խոսքն ու շարունակեք ապրելու առաջ։ Երջանիկ, որ այդ սերը փոխադարձ է, հպարտ եմ, հպարտ, որպես կոմպոզիտոր, որ Գյումրի պես քաղաքի հիմնի հեղինակը Շիրազն ու ես եմ, Հայաստանի աղն ես Գյումրի, ինձ համար Չաբաժան թանկ գնահատականին, շնորհակալ եմ Գյումրին, շնորհակալ եմ ձեզ։ Սուդելա ես ռոր, չի զատել երբեք մեզ կյանքը դաժան, դու ամոքիր Ես մենք քոմենք հավիդյան։ Բրավո! Հազա երկյուսվամ։ Դուք ինձ լացացրեք, շնորհակալ եմ։